Madam President, distinguished members of the court, it is an honor and privilege to appear before you again. Տիկին նախագահ, դատարանի հարգելի անդամներ, պատիվ եւ շնորհեք կրկին ելույթ ունենալ ձեր առջև եւ այս անգամ ամփոփել Հայաստանի Հանրապետության պատասխան ելույթները։ Մեր գիտնական իրավախորհրդատուները ցույց տվեցին, որ Ադրբեջանի խնդրանքները չեն բավարարում միջանկյալ միջոցներ կիրառելու ձեր լիազորությունների իրականացման պայմանները։ Մենք վստահ ենք, որ դատարանը կհամոզվի դրանում։ Տիկին նախագահ, մեկ անգամ եւս շնորհակալություն եմ հայտնում դատարանին երկու գործի լսումների համար խաղաղության պալատում մեր պատվիրակությանն ընդունելու համար։ Մենք անկեղծորեն գնահատում ենք դատարանի պատրաստակամությունը եւ հնարավորությունը վերջին 7 օրվա ընթացքում միջանկյալ միջոցներ կիրառելու վերաբերյալ երկու հաջորդական լսումներ անցկացնելու հարցում։ Ցանկանում եմ նաեւ իմ երախտագիտությունը հայտնել քարտուղարությանը մանրակրկիտ եւ օպերատիվ աշխատանքի համար, ինչպես նաեւ այն թարգմանիչներին եւ դատարանի մյուս աշխատակիցներին, որոնց ջանքերը նպաստեցին այս նիստերի անխափան անցկացմանը։ Դատարանի կանոնակարգի 60-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն այժմ ես կկարդամ Հայաստանի Հանրապետության ամփոփիչ պնդումները։ Հիմնվելով բանավոր միջնորդությունների վրա, Հայաստանը հարգանքով պահանջում է դատարանից միջանկյալ միջոցների կիրառման վերաբերյալ Ադրբեջանի խնդրանքները մերժել ամբողջությամբ։ Տիկին նախագահ, դատարանի հարգարժան անդամներ, Հայաստանի Հանրապետության անունից շնորհակալություն եմ հայտնում ձեր ուշադրության համար։